الله اكبر الله اكبر الله اكبر. Հալեպում աղետ է, 72 ժամում հակակառավարական ուժերը գրավել են Սիրիայի երկրորդ քաղաքի կեսը, հասել են հյուսիսային Հալեպի կենտրոն, մարտերը թեժ են։ Սա լրջագույն բաստողում էր սիրիական, իրանական, ռուսական հատուկ ծառայությունների կողմից։ Ասադի բանակը նահանջել է, ապստամբները վերահսկողության տակ են վերցրել Հալեպի խորքում գտնվող զինվորական հոսպիտալը, նահանգապետի պալատը, ոստիկանության կենտրոնակայանը։ Ալլահու ակբար, ալլահումմա լակալ համդ։ Մսկիտներում ջիհադիստների ողջույններն են հնչում, տեսանյութեր են հրապարակվում, որտեղ ահաբեկիչներն ազատ են արձակում Հալեպի բանդերից մեկի դատապարտյալներին։ Սիրիայում իրավիճակն այնքան պայթյունավտանգ է, որ անհնար է դարձել 2019 թվականից Հալեպի տարածաշրջանում առաքելություն իրականացնող Հայաստանի հումանիտար ականաձերծման և բուժաշխատողների մասնագիտական խմբի բնականոն գործունեությունը։ Որոշվել է ժամանակավոր կասեցնել խմբի գործունեությունը Հալեպում։ Ուրբաթ ուշ երեկոյան հայկական զորախմբի ամբողջ անձնակազմը Հայաստանի պաշտպանության նախարարության ռազմատրանսպորտային ինքնաթիռով վերադարձել է Երևան։ Այլևս ինչ հումանիտար գործունեության մասին է խոսքը, երբ որ կրկին տարածաշրջանը վերածվում է պատերազմի թատերաբեմի։ Ծանր կացության մեջ է հայ համայնքը, Հալեպում խուճապային իրավիճակ է, մեր հայրենակիցների մի մասը տներում է, մյուսները սեփական ավտոմեքենաներով փորձում են տեղափոխվել Լաթաքիա, որտեղ համեմատաբար հանգիստ է։ Ինտերնետը եւ հեռախոսակապը կատվածահար են, սակայն էպիկենտրոնին հաջողվեց կապ հաստատել Հալեպի Գանձասար շաբաթաթերթի գլխավոր խմբագիր Զարմիկ Պողիկյանի հետ։ Մեր հայրենակիցը հայտնեց, որ փակվել են բնակարաններում, իրավիճակն անորոշ է, սպասում են որևէ հայտարարության։ Մենք առայժմ զուսպ գեցած ենք, գտիտենք, որ ինչ է վիճակը, որտեվ հստակ չէ դագավին, բայց թապանցած են արդեն իրենք, ամեն դեղ ենք ռետե։ Աստ երևույթի համացայնապար պաներ, համացայնջուներ գան հավանապար, հստակ չէ դագավին։ Պագ է կաղակը, այսինքն անխան վաճարադուներ և այլն ամեն դեղ պագ են, ոչ թե ճամպան։ Գա ճամպա դուրսի ելելու, խանասերի ճամպան գա, բայց չգիտեմ, ովքեր դուրս կան, այդ մասշտաբը չգա դագավին դուրս գալու, քաղաքը ամայի է։ Թուրքիայի կողմից ուղղորդվող ահաբեկչական խմբավորումները Հայաթ Թահրիր Ալ-Շամի գլխավորությամբ վերջին անգամ Հալեպում եղել էին մոտ 10 տարի առաջ։ Լիբանանում հրադադար հաստատելու օրը նրանք անսպասելի հարձակում սկսեցին Սիրիայում։ Խմբավորման հիմնադիրը Ալ-Քաիդայի ներկայացուցիչ է։ Փորձագետը սա որակում է հետախուզական ծառայությունների կողմից լավ մշակված օպերացիա։ Հարձակումը նախաձեռնողները մտածել են, որ շատ հաջող պահ է, որպեսզի նման գործողություն սկսել, աշխարհը խառն է, տարածաշրջանում կիսում են այն կարծիքը, որ պետք է Իրանի դիրքերը թուլացնել, աշխարհում նաև իհարկե կիսում են այն դիրքերը, որ պետք է Ռուսաստանի ազդեցությունը թուլացնել, և նրանք նախաձեռնել են այս գործողությունը։ Որոշ աղբյուրների հաղորդմամբ Դամասկոսն ակնկալում է, որ ռուսական նոր ռազմական տեխնիկան Լաթաքիա քաղաքից ոչ հեռու գտնվող ռուսական ռազմաբազա կսկսի ժամանել 72 ժամվա ընթացքում։ Կրեմլը ապստամբների հարձակումը համարել է Սիրիայի ինքնիշխանության խախտում, ռուսական և սիրիական ռազմական ինքնաթիռներն օդային հարվածներ են հասցնում ահաբեկիչներին։ Ռուսական կողմի հաղորդմամբ ոչնչացվել է մոտ 200 ահաբեկիչ, բազմաթիվ են զոհերը նաև խաղաղ բնակչության շրջանում։ Կրեմլը չի մեկնաբանել տեղեկությունը, որ Ասադը թռել է Մոսկվա Պուտինի հետ բանակցությունների։ Հաղորդվում է, որ Թուրքիայի գլխավոր շտաբը ռուսական կողմին ծանուցել է Սիրիայի տարածքում համատեղ պարեկության ավարտի մասին։ Էրդողանի հրամանով թուրքական զինված ուժերը Սիրիայում դադարեցնում են գործակցությունը ռուսների հետ։ Պարեկության դադարեցումը նշանակում է, որ նախկին պայմանավորվածությունները այլևս չեն գործում, իսկ նախկին պայմանավորությունները գործել են նաև ինչ-որ սահմաններում, իսկ եթե դրա չի պարեկությունը չի գործում, նշանակում է, որ այդ սահմանները վերանայվում են, այսինքն Թուրքիան այլևս այդ սահմանները չի դիտարկում որպես Ռուսաստանի և Իրանի ազդեցության գոտի, այլ փորձում է վերածել ամբողջովին որպես իր ազդեցության գոտու։ Չնայած այս տեղեկություններին, Թուրքիայի արտգործնախարարը հայտարարել է, որ Անկարան ներգրաված չէ Հալեպում տեղի ունեցող բախումներին, սակայն անվտանգության միջոցներ է ձեռնարկում։ Հաքան Ֆիդանն ասել է, որ Թուրքիան խուսափելու է այնպիսի գործողություններից, որոնք կարող են միգրացիայի նոր ալիք առաջացնել։
Չնայած պաշտոնական հերքումներին չի բացառվում, որ հարձակման հետևում կանգնած են ոչ միայն Թուրքիան եւ Իսրայելը, այլև Միացյալ Նահանգները։ Այստեղ հատուկ ծառայություններ են աշխատում մի քանի երկրների միաժամանակ, որտեղ սա բավականաչափ մոտավորապես 20,000 զինյալ ունեցող խմբավորում է։ Եվ բնականաբար նրա կազմում եվրոպական երկրների, այսինքն աշխարհի ամենակարևոր երկրները հատուկ ծառայություններ ունեն։ Թե երբ եւ ինչպես կհանգուցալուծվի իրավիճակը, անորոշ է։ Մինչև այդ Սիրիայի իշխանությունները փակել են Հալեպի օդանավակայանը եւ հայտարարել բոլոր չվերթները չեղարկելու մասին։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։